Պարզ ես քրկինջ ես հերիկն է այսօր մենք գտնվում ենք իմ արեստանացում եւ այսօր ես կպատրաստեմ շատկի համար դեկորներ առաջարկում եմ ձեզ դիտել նկարները թե ինչպես եմ ես պատրաստում դեկորները Ահա եւ իմ դեկորները։ Հիշու՞մ եք անցյալ նախագիծը իմ ժամացույց։ Այն ժամանակ ես պատրաստեցի ավազի ժամացույց։ Նրան էլ ավելացեցի նապաստակ։ Նապաստակ եւ այսպիսի ձվիկները ես պատրաստեցի այս նախագծին։ Ցտեսություն։